Եթե չի գրանցվում մեր ձևով շարժումը ընտրություններին, ապա բան քվեարկության արդյունքները վաղաշաբաթ եթե իրանք կպան 48% էր, ապա 40%-ի փոխարեն ինքը ստանում է 68%, միգուցե 70%, իհարկե սահմանադրական մեծամասնություն միգուցե չունենա, բայց հաստատ ինքը միազնա եւ շատ կայուն, լավ, սենց մեծամասնություն է ունենում։ Ինչ տեղի կունենա, տեղի կունենա ընդամենը, ասենք, հա, մի առաջին օրը մի 20 հազարանոց հանրահավաք, երկրորդ օրը 10 հազար հանրահավաք, 12 հազարանոց հանրահավաք, երրորդ օրը 8000, հետո 5-ից 8000 հանրահավաք, մինչև քարոզարշավը ավարտվի, կոչ կանի մեր ձևով շարժումը, որ բոլոր, հա, իմ կողմնակիցները, ովքեր պատրաստ են, եթե դատական համակարգով, չգիտես, դատական համակարգով չստանա դրական որոշում օգուտ իրեն, իսկ Հայաստանի դատական համակարգի մենք քարշ ծանոթ ենք վերջին 30 տարվա ընթացքում, մի համակարգի օբյեկտիվությունը ասենց միշտ դրսևորվել է, միշտ օբյեկտիվ դատական համակարգ ենք ունեցել վերջին 30 տարվա ընթացքում, թող ոչ մի դրանում չկասկածի, ասենց շվեյցարական դատական համակարգ ունենք, որ անգամ շվեյցարացիները զարմացած նայում են Հայաստանի անկախ դատական անկախ գործունեությանը։